Մենք սարդույլով ջուր լցրեցինք ժողովրդի գլխին, որը միացել էր պայքարի կոնկրետ գործողությունների ակնկալիքով։ Սա ճակատագրական սխալ էր, որի մեջ ես ունեմ նաև իմ մեղքը, անդրադառնալով ամսի 26-ի լույս 27-ի գիշերը տեղի ունեցածին, նշում է Արմեն Մարտիրոսյանը։ Հայաստանում չկա ոչ մի քաղաքական ուժ, Հայաստանում չեն լինելու օրինավոր ընտրություններ, Հայաստանում ինչպես եւ աշխարհի ցանկացած կետում փոփոխության կարող է հասնել միայն ժողովրդական զանգվածը։ Այստեղ այդ զանգվածը երկարատև պայքարի ընդունակ չէ, հավելում է Մարտիրոսյանը։ Նշենք, որ հաղորդումը ձայնագրվել է ամսի 27-ի առավոտյան։ Արմեն Մարտիրոսյանը ներկայացնում է, թե ինչ է իրականում տեղի ունեցել ամսի 26-ի լույս 27-ի գիշերը։ Ողջույն, սիրելի ռադիո լսողներ, նաև ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդումը, տաղավարում այսօր աշխատում է Լուսինե Հովակիմյանը, իմ հյուրն է Արմեն Մարտիրոսյանը, ողջույն պարոն Մարտիրոսյան։ Բարի լույս։ Եվ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես Այո, բարեբախտաբար ձայնագրությունը մեկ օր հետո է գնալու եթեր եւ միակ պատճառը կարելի ասել բացի այն, որ արգում եմ ձեր ռադիոկայանը, միշտ ինֆորմացիա տարածելու հնարավորություն եք տվել ինձ, բայց քանի որ վաղն է գնալու, դրա համար համաձայնվեցի այս պահին ձեզ հարցազրույց տալ, որովհետև մինչև հիմա ստեյության որևէ մեկին չեմ տվել ու չեմ տալու մինչև երեկոյան ժամը 7-ը, որովհետև ինչպես երեկ եմ ասել, մենք պետք է այսօր անպայման, այսինքն այս պայմանը, որ ձայնագրում այդ օրը, հավաքվենք ու չնայենք, թե ինչ եղավ 3 սխալներ լինում են, 3 սխալ տեղի ունեցավ, կոպտագույն սխալ, որն էր այդ սխալը, պարոն Մարտիրոսյան? Հասարակության սպասելիքները չկարելի բան անել, գցել մի կողմ։ Ինչ է սպասում հասարակությունը? Հասարակությունը կոնկրետ գործողություններ էր սպասում, հասարակությունը ցանկանում էր իրավիճակ փոխել, հասարակությունը պատրաստ էր դրան, գործողությունների բնույթը կարելի էր քննարկել, հնարավոր է, որ իմը մի քիչ ավելի կոշտ էր, Դավիթ Սանասարյանը եւս ինչ որ առաջարկներ արեց, ես կարծում եմ, որ երեկվանը կոպտագույն սխալ տեղի ունեցավ, թե դա ուղղորդվող էր, թե չէ, չեմ կարող ասել, խղճիս այդպիսի ծանր բերչ վերցնեմ, երբ որ ստույգ տեղեկություն ունեմ, բայց որ կոպտագույն սխալն առկա էր, դա ակնհայտ է ինձ համար։ Եվ իմ մեղքի բաժինը դրանում կարծա հոգսարտի, որովհետև չկարողացա կանխել այն, ինչ տեղի ունեցավ։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ մոտ իրականում ունիկալ իրավիճակ է, դուք ձեզ մոտ դեժավյու զգացողություն չկա արդյոք? Բացարձակ դեժավյու զգացողություն չկար, երևի թե 2008 թվականի փետրվարի 26-28-ի իրավիճակի հետ մի փոքր տենց նմանություն կար, զգացողություն, երբ որ այդ էներգետիկ վիճակը զգում ես արդեն, ֆիզիկապես ես զգում, իհարկե 2008-ի այդ օրը, երբ որ Սերժ Սարգսյանի միտինգը միացավ ժողովրդին, միտինգավորներ ավելի ճիշտ, այդ պահին եւս մի հատ այսպես էլեկտրականություն կար, օդը կարծեք թե կանգնել էր, երեկվան էր մի փոքր նման, օդը ոչ թե կանգնած էր, այդ մեծ էներգետիկա կար, ու այդ ոգևորությունը, այդ ցանկությունը երկրում արմատական բան փոխել իհարկե չէր կարելի բաց թողնել, բայց ես երեկ ասել եմ, մենք կարող սխալ լինենք, մեզ հեռացնում եք, այս դուք անպայման գալիս եք, ձեր գործը շարունակում եք, ժողովուրդ ձեր մեջից կարող եք նոր առաջնորդներ ընտրել, չգիտեմ, նոր խոսնակներ, բայց իրավունք չունի ժողովուրդը այս պարագայում այլևս կանգնի և կողքից նայ, որովհետև երկիրը կորցնում միանշանակ է ինձ համար, կարող է դրոշը լինի, տարածքը լինի, ինչ-որ տենց ձևական բաներ, բայց արդեն վերջնական են կորցնում, օդը կորցել ենք, տվել ենք ռուսներին, էներգետիկան կորցել ենք, տվել ենք ռուսներին, հիմա ցամաքային զորքերի հետ կապված ինչ-որ պայմանագիր են ուզում ստորագրեն, երևի էտել ինչ-որ դիվիզիայի 102-րդ դիվիզիային ենթարկացնեն հայկական զինված ուժերը, արտաքին դիվանագիտությունը ռուսներինն է, չգիտեմ, հերթով ամեն ինչ տալիս են ռուսներին ու շարժում ենք առաջ, թե ուր ենք շարժում, աստված գիտի, բայց պատմությունը ցույց է տվել, որ նման դեպքերում մենք միշտ ծանր իրավիճակի առջև ենք անում, ես չեմ ցանկանում
երկրից ինքնիշխանությունը կորցնեմ, ես չեմ ցանկանում երկրից բնակչությունը այստեղից դուրս գա։ Դրա համար մեր քաղաքացիները իրավունք ունեն անտարբեր լինելու, դրա համար մեր քաղաքացիները պարտադիր պետք է մասնակցեն։ Այս պահին դեռևս, երբ մեր հարցազրույցը ձայնագրվում է, 20-ից ավել ազատամարտիկներ դեռևս պահպանության գնդում են, ես կարծում եմ, որ մենք, ես որպես նաև ժողովրդի մի մասնիկ, մենք պետք է բոլոր քայլերը այսօրվա ընթացքում անենք, այսօր վաղը, որպիսի այդ իրադարձությունները, որոնք մինչև հիմա տեղի են ունեցել, անընդհատ, այսպես ասեմ, դիպուկարների միջոցով կարծեք, թե գնդակարություն ազատամարտիկների առանձին վերցրած տեղի չունենա։ Այդ մի սերմն ա մնացել, այդ մի մերանն ա մնացել Հայաստանում, որ կանգնեց, ուզում է փոթորիկի դեմ պահել, այդ պատվար պտի լինենք իրենք, թիկունքից պտի մենք իրենց պահենք, չի կարելի, որովհետև այն ամեն ինչ տեղի է ունենալու հետո շատ ավելի ծանր լինելու, շատ-շատեր հետո կփոշմանեն, այդ թվում նաև ոստիկանները, այդ թվում ազգային անվտանգության ծառայողները, այդ թվում զինվորականները, բոլորը փոշմանելու են, բայց արդեն ուշ է լինելու, որովհետև չեն ունենալու իրենց հարկատուն, չեն ունենալու այն անձուն պետք է պաշտպանեն, չեն ունենալու իրենց հարազատներին, չեն ունենալու իրենց ընկերներին, որովհետև ամենայն դեպս իմ մոտ իմ շրջապատիս բազմաթիվ մարդիկ արտագաղթում են, արտագաղթելու ցանկություն ունեն, տոմսեր են առել եւ այլ եւ այլ, մինչեւ այս իրադարձությունը, ես հիմա պատյասխանում եմ, թե սանից հետո ինչ է լինելու։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է զգում մարդը, որը կանգնած է այնտեղ ու տեսնում է, որ իր հետևից պատրաստ է գնալ, կամ պատասխանատվություն, կամ անպատասխանատվություն, ուրիշ բան չի կարող զգալ, կամ էլ չգիտեմ, չէ ցանկանա, որ որևէ մեկը ինչ-որ դրածո լիներ, կամ գործակալ լիներ, կամ հատուկ ռանգներ իրականացներ։ Ներքին բախում չկա իրականում այդ պահին, այսքան դուք երեք այնտեղ էիք։ Իմ մոտ չկար, որովհետև այն, ինչ ես ցանկանում էի տեսնել, դա իմ փորձն էր ապահովել այս տարիների, ոչ մեկ անգամ է եղել, ինչպես նաև գիտեմ, իրադարձությունների զարգացումը եւ այլ եւ այլ։ Մեր ժողովուրդը երկարաժամկետ պայքարի ժողովուրդ չէ։ Մեր ժողովուրդը պայթող ժողովուրդ է, ինքը կուտակվում է, ու կամ տիպայթի, կամ այսպես ասեմ, գոլորշին բաց թողեն ու այդ հսկայական էներգիան, այսպես ասեմ, դուրս թողեն։ 88-ի հետ որևէ մեկը թող չհամեմատի, 88-ը դա սոցիալապես ապահով ժողովուրդ էր, 88-ը իշխանության համար միջև վերջի փամփուշտը կրակելու պատրաստ իշխանություն չէր, այնուամենայնիվ կուշտ իշխանություն էր, ինքը տարիների ընթացքում հիերարխիա կար, ամենացածր աշճանից հասներ ամենավերև, պաշտոնատար անձիկ կաշարքվե կալում էին, կաշարքը սամանված էր, չափաքանակ գոյություն ուներ, դանից ավելի դեպքում գլխատում էին, չակերտավոր ասած, իսկ եթե չափի մեջ էր, որևէ բան չէին անում, եւ ըստ էության կար իրավիճակ, որ ոստիկանությունը հայ ժողովրդի կողքին էր, ոստիկանության թիվը այնքան չէր, ինչպես հիմա, ոստիկանապետությունը բառից բուն իմաստով 3 միլիոն բնակչության առկայության պայմաններում վերջահարակվելով մարդահամարով 3.3 միլիոն բնակչություն է եղել Հայաստանում, եղել է, եթե չեմ սխալում, մոտ 4000-ին հասնող ոստիկանություն, այսօր 2 միլիոն բնակչություն չկա Հայաստանը, 20 000 գրեթե ոստիկանություն է, պատկացեք քանի անգամ է բարձացել, գրեթե 10 անգամ։ Փորձեր էին ընդեղ տեղի ունենում ոստիկաններին ապացուցելու, որ թշնամությունը իրականում ժողովրդի եւ իրենց միջև չէ, շատ ճիշտ է, եւ արդյոք տեսնում եք իրենց մեջ ինչ-որ այլայլվածություն, տեսնում եք, ոչ միայն տեսնում եմ, այլև լուրեր են ասել, որ տարբեր ոստիկաններ այս օրերին ազատման դիմումներ են գրել, ստորաբաժանումներ են եղել, որ ասել են ժողովրդի վրա ձեր չեն բարձրացնի, ակնհայտ է, որ այդ 20,000 ոստիկանների մեջ իհարկե մի քանի հարյուրը ուղղակի, չգիտեմ, ինչի տեն շատ չար են
չար ծնվել են, չար դարձել են, մարդկանց ծեծում են, անզեն, մարդկանց բռնելուց հետո խոշտանգում են, չգիտեմ, նսեմացնում են, բայց բարեբախտաբար դրանք ընդամենը մի քանի 100 հոգի են առավելագույնը, մեծամասնությունը հասկանում են ինչ է կատարվում, և ես կարծում եմ, որ այլ պարագաներում ոստիկանությանը կանցներ ժողովրդի կողմը։ Համենայն դեպս մարտի 1-ի ցույց տվեց, որ ոստիկանությունը, երբ որ մարդիկ արդեն մեծաթիվ հավաքվում են, իրենք կողք են քաշվում։ Վաղ առավոտյան ճիշտ է մարտի 1-ին օպերայի շրջակայքում գործողություն արեցին, բայց ժամանակ եղել են, եթե չեմ սխալվում, 250-ից 300 հոգի ընդամենը։ Այն էլ մեկ ժամ դիմադրություն են ցույց տվել այդքան ստորաբաժանումներին։ Դրա համար ես կարծում եմ, որ ոստիկանության գործողությունը ինչպես միշտ կախված է լինում մարդկանց թվականակից։ Սպասում եք այն, ինչ տեղի ունեցավ գիշերը։ Ակնկալում էր, որ կարող է այդպես լինել։ Դե բնականաբար ամեն ինչ էլ պատկերացնում ես, որ կարող է լինել, բայց որ այդպիսի այդպես կլիներ, այսպես ասեմ, չէի ուզում հավատալ, որովհետև չէր կարելի։ Այնինչ տեղի ունեցավ երեկոյան չէր կարելի։ Իմիջիայլոց ասեմ, այն պայն, երբ ես խոսեցի, ինձ հետո Ալեքը նորից խոսեց, երբ ես ասում եմ, վաղը անպայման հավաքվում ենք եւ այլ եւ այլ, այդ ժամանակ մոտապես երևի 150 մարդ էր մնացել։ Եվ իմանալով, թե ինչ է լինելու, ես նաեւ այնտեղ քննարկման ժամանակ կոմ եղա, որ արդեն այդ ժողովրդին ասենք վաղը կան, որովհետև մնալով այդտեղ ուղարկի կամ բռնության զոհային դառնալու, կամ սադրանքի, կամ էլ ոստիկանությունը պետք է բռներ, ինչը տեղի ունեցավ, դրա համար հորդորեցինք և ես և Ալեքը այս պահին գնալ և վաղը անպայման բոլորս վերադառնանք։ Նաև ասեցի, որ վաղը վերադառնալով ըստ էության ասեցի, որ պետք է առաջնորդեն, եթե պետք է փոփոխության ենթարկեք։ Չգիտեմ, ցանկացած պարագայում այնինչ եղավ 3 տհաճեր, հույս ունեմ, որ ժողովուրդը առաջնորդներ չեմ ասի, առաջնորդներ չեն, առաջնորդը պատասխանատվություն է վերկալում ծայրա ժամանակ նույնիսկ ոչ ցանկալի լուծման համար։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, ստիպացեմ ձեզ ընդհատել այս պահին մեր եթերում լուրերի կարճ թողարկումը, կվերադառնանք մի քանի րոպեն, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ովքեր մեզ դիտում են մեր YouTube-յան ալիքում, հաղորդման շարունակությունը կարող են գտնել այս հղման անմիջապես ներքևի հատվածում։